Ողջույն բոլորին, այսօր առաջարկում եմ պատրաստել սպիտակ բողկով շատ համեղ առողջարար աղցան։ Սպիտակ բողկը օգտակար նյութերի եւ վիտամինների հիանալի աղբյուր է։ Այն բարելավում է մարսողությունը, վերացնում է լյարդի խցանումը, կարգավորում է շաքարի մակարդակ արյան մեջ, ինչպես նաեւ կանխում է սիրտանոթային հիվանդությունները։ Մի խոսքով, սպիտակ բողկը հրաշքներ է գործում, այնպես որ հաճախակի ներառեք ձեր սննդակարգում։ Սպիտակ բողկը հայկական ավանդական խաշի սեղանի անբաժան մասն է կազմում, քանի որ դեռ հնուց հայեր իմացել են բողկի օգտակարության մասին, այն ավացնում է մարսողությունը։ Ինչպես գիտենք, խաշը բավականին ծանր ուտեստ է, և սպիտակ բողկի հետ խաշը մատուցելը ունի հատուկ նպատակ՝ լավացնել մարսողությունը։ Սպիտակ բողկով աղցան պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ 1/2 կիլոգրամ սպիտակ բողկը քերում ենք քերիչով, այնպես որ ստանանք երկար կտորներ։ Ամբողջ բողկը քերելուց հետո նույն քերիչով անցենք կացնում 4 միջին չափի գազար։ Պետք է ստանանք բողկի նման զանգված, որ աղով տրորելուց հետո չի փշրվելու։ Հարգելիներ, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքի, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ ավանդական բաղադրատոմսեր, աղցաններ, ինչպես նաև խմորեղեններ։ Գազար ավելացնում ենք աղցանամանի մեջ և մարացնում ենք 1/2 կիլոգրամ կաղամբ։ Կաղամբը մարացնում ենք որքան հնարավոր է բարակ և երկար, որպեսզի համահունչ լինի մնացած բաղադրիչների հետ։ Կաղամբը ևս ավելացնում ենք աղցանամանի մեջ և սկսում ենք համեմել մեր շատ համեղ օգտակար աղցանը։ Ինչպես նկատեցիք, այս աղցանի մեջ թարմ կանաչիներ չենք ավելացնում և այն ունի պիտանելության բավականին երկար ժամկետ, կարելի է պահել սառնարանում 5-7 օր։ Սակայն այս աղցանը այնքան համեղ է, որ վստահեցնում եմ շատ արագ կվերջանա։ Ավելացնում ենք 1 ատամիկ սխտոր, 1/2 կիտրոնի հյութ, համեմում ենք աղով և սև պղպեղով և բոլոր բաղադրիչները ձեռքով մի լավ տրորում ենք։ Խորդ է տրվում այս աղցանի մեջ կիտրոնի հյութը չփոխարինել խնձորի քացախով, քանի որ խնձորի քացախ ավելացնելուց հետո աղցանը պետք է արագ վերջացնել։ Բոլոր աղցանները, ոնց բաղադրության մեջ կա խնձորի քացախ, ունեն շատ կարճ պիտանելության ժամկետ, քանի որ գնալով աղցանների թթվայնությունը բարձրանում է։ Ձեռքով բոլոր բաղադրիչները մի լավ տրորում ենք, այնքան որ դրանք բավականին հյութ արձակեն։ Այս աղցանը նաև համարվում է դիետիկ, քանի որ բոլոր բաղադրիչները ունեն ցածր կալորիականություն։ Մեր աղցանը գրեթե պատրաստ է, տեսեք թե որքան հյութալի աղցան ենք ստացել։ Աղցանի վրա ավելացնում ենք 4-5 ճաշի գթալ տրիթափթխի ձետ, մի լավ խառնում ենք բոլոր բաղադրիչները և մնում է միայն մատուցել։ Մեր շատ համեղ օգտակար նյութերով և վիտամիններով հարուստ առողջարար աղցանը արդեն պատրաստ է։ Այս աղցանը կարելի է մատուցել տապակած կարտոֆիլի և մսի, ինչպես նաև տարատեսակ փլավների հետ։ Դե ինչ հարգելիներ, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։